Բարև ձեզ հետ Կարենն է, այսօր մենք միասին կպատրաստենք լուսադիոդային փոխանջատման սխեմա փոլիս էֆեկտով, եթե կարելի ասել, լույսերի փոխանջատման սխեմա, ավելի կոնկրետ 3 աստիճանային կարգով, փոլիսի 2 էֆեկտներ, մենք կօգտագործենք կարմիր, կանաչ եւ կապույտ գույները փոխանջատման միջոցով, ուրեմն ահա այսպիսի լուսադիոդներ ենք օգտագործելու սպիտակ գույնի, բայց իրենք որ վառվում են արդեն համապատասխան գույնով, մեկ հատի ես օրինակի համար ձեզ ցույց տամ հիմա, օրինակ, ահա սա օրինակ, տեսեք, կարմիր գույնով է վառվում, մյուսը կանաչ եւ մյուսը կապույտ գույնով, փորձենք ստանալ լույսերի հաջորդական փոխանջատվող էֆեկտ առանց միկրոսխեմա տրանզիստորների միջոցով։ Սկզբունքային սխեման նույն նախորդ վիդեոյի սխեման է, ուղղակի մեզ մոտ կոմպոնենտները ես փոխարինեցի, քանի որ նախորդ կոմպոնենտների պարագայում սխեման չաշխատեց, հավանաբար կոնդենսատորի մեծ ունակության պատճառով, յոմկստ ռուսերեն ասած, օգտագործում ենք 10 միկրոֆարադանոց կոնդենսատորներ, ի տարբերություն նախորդ վիդեոյի սխեմայի 100 կիլոոհմ դիմադրություն եւ 22 կիլոոհմ դիմադրություն եւ նույն BC545 տրանզիստորը մի խոսքով նույն սխեման է նախորդ մեր վիդեոյի, ուղղակի կոմպոնենտները քիչ առաջ նշածս դետալներով են փոխարինել։ Ամեն դեպքում ես կոմպոնենտների անվանումները եւս կթողնեմ վիդեոյի տակ կամ վիդեոում։ Նշեմ, որ սնուցվում է մեր սխեման 5-ից 9 վոլտ լարումով, այս սխեմայի պարագայում մենք 9 վոլտ լարում կօգտագործենք, այնինքն 100 կիլոոհմի դեպքում եւ կհավաքենք մեր սխեման այս հասարակ պլատայի վրա։ Կարծում եմ այսքանը հիմա արդեն ասենք պատրաստման ընթացքի, քանի որ պլատան այս պլատայի վրա կոնկրետ պայքան հաջող չգնաց, մենք մոնտաժը կանենք այս մյուս կանաչ պլատայի վրա։ Ստեսնենք մաքրեմ, կազդից դուրս, սրա վրա ավելի հաջող կընթանա, անցնենք առաջ, մոնտաժը կանենք այս պլատայի վրա գնացինք։
Կոլեկտորից բազա կոնդենսատորի միացումներն ենք նախնական տալիս։ Կոլեկտորը պլյուս կոնտակտին, բազան հաջորդ տրանզիստորի բազային մինուսին կոնդենսատորի Մենք ավարտեցինք մեր լուսադիոդների 3 աստիճանային փոխանցման սխեման, լուսային էֆեկտներ, հաջորդական վառվող լուսային էֆեկտները, լուսադիոդների դուք տեսնում եք ինչպեսի գեղեցիկ տեսք այն ունի, սնուցվում է 12 վոլտ լարումից, 9 վոլտի փոխարեն ես համակարգչային բլոկի 12 վոլտ սնուցումից միացրեցի, ավելի էֆեկտիվ է այսպես լույսերը աշխատում, միայն նշեմ, կապույտ լույսը մեզ մոտ մի փոքր սովորականից արագ է դարձում, ես այդ թերությունը ուղղելուն պես միգուցե հավելյալ վիդեո նկարեմ դրա վերաբերյալ, բայց կարծում եմ ընդհանուր մեր լուսային վազող լույսերի էֆեկտը ստացվել է, որպես հետգրություն հավելեմ, որ ձեզ ուրեմն որպեսզի ավելի հետաքրքիր լինի վիդեոն, լրիվ մթության մեջ առանց լուսավորության այս լույսերը հիմա ձեզ եւս մեկ անգամ ցուցադրեմ, որով արդեն իսկապես եզրափակվի վիդեոն։ Այսքանը, եթե վիդեոն ձեզ դուր եկավ, դրեք լայք, բաժանորդագրվեք Ալիքին, ձեզ հետ Կարենն էր, մինչ նոր հանդիպում։